Pan Sanosyan, varchapeti glkhavorats patviragutyun Irani Islamakan Hanrapetutyun mej naev aitsi shorchanaknerum storagrvets gaz elektroenergiayi dimats hab ite hushagire yerkaratsvets artyok phophokhutyuner yeghel en te voch aisinkn Iranits statsvogh gazi tsavalnera inch vor armov hnaravor e metsatsnel Գիտեք, որ այդ պայմանագիրը մենք վաղուց ունենք, դեռ 2004 թվականն է կնքվել, հետագա 2007 թվականից սկսել է գործել գազի մատակարարման առումով, եւ քանի որ մոտենում է ժամկետը, մենք բավական ժամանակ է, արդեն մոտ 2-3 տարի է իրանական կողմի հետ կա քննարկումներ պայմանագիրի երկարացնելու, դրա որոշ պայմաններ վերանայելու եւ այլն։ Նու այսպես ասենք, մեր գլխավոր մտահղացումը եղել է պայմանագիրը երկարացնել, հաշվելու առնելով, որ դա 2+ ձեռնտու պայմանագիրը, իրանական կողմը որոշակի նկատառումներ ունեցել գործակիցների մասով։ Գիտեք, որ ես ավելի վաղ էի այցելել Իրան, որպեսզի կարողանան գործընկերների հետ վերջնական համաձայնության գանք, եւ վարչապետի այցին ընդառաջ կնքենք այդ հուշագիրը, եւ կարծես ամեն ինչ բարեհաջող ընթացավ, կարծում եմ բավական լավ փաստաթուղթ է, որտեղ արձանագրված են եւ հայկական կողմի շահերը եւ իրանական կողմի շահերը։ Գործակիցները սահմանված են տարբեր քանակի գազի պարագայում, ակնհայտ է, որ մեր Իրանից եկող խողովակը ավելի մեծ տարողություն ունի եւ հնարավորություն կա ավելի մեծ ծավալով գազ ներմուծելու։ Մյուս կողմից գիտեք, այդ գործարքի կարևոր մասը կազմում նաեւ Հայաստանի կողմից այսպես ասած էլեկտրոէներգիայի վերադարձը, եւ մենք նաև այնտեղ ես հանդիպում ունեցա էներգետիկայի նախարարի հետ Իրանի, որտեղ քննարկեցինք հնարավորինս ջանքեր գործադրել իրանական ընկերության կողմից այստեղ կառուցվող երրորդ էլեկտրագծերի հետ կապված, որովհետև դրանց ավարտն է, որ պետք է նաև բերի նրան, որ մենք շատ գազ վերցնենք եւ շատ էլեկտրաէներգիա վերադարձնենք։ Պարոն Սանոսյան, բացի գազը վերցնելուց եւ փոխարեն էլեկտրաէներգիա տալուց, մեր ներքին սպառման համար դիտարկում ենք մենք Իրանից գազ վերցնել, թե ոչ։ Այս ծավալներով դեռ ոչ, բայց ակնհայտ է, որ այդ պոտենցիալը հնարավորությունը կա խողովակի տարողության առումով, եւ նույնիսկ ավելին, երբ որ մենք այդ գծերը կառուցենք, էլեկտրահաղորդման գծերը, մենք կարող ենք ոչ միայն գազին համարժեք քանակ վերադարձնել, այլ նույնիսկ կարող ենք ավելին վերադարձնել, եթե Իրանում դրա կարիք կունենանք, կօգտագործենք կամ նույնիսկ տարածքի նպատակներով։ Գիտեք, ընդհանրապես այս ոլորտում, գազի, էլեկտրաէներգիայի ոլորտում աշխարհում անընդհատ փոփոխություններ կան, տարածաշրջանում բավական ակտիվ փոփոխություններ կան, երբեմն մի տեղից մի տեղ սկսում են տեղափոխություն, որը նախկինում կարծես որևէ տնտեսական հաշվարկի մեջ չկա, բայց հանգամանքները այնպես է փոխվում, որ սկսում է դա գործոն դառնալ, այնպես որ ենթակառուցվածքներ ունենալը արդեն հնարավորություն է, որ իրավիճակի փոփոխությանը զուգընթաց մենք արձագանքենք։ Այսինքն առաջիկայում ավելի մեծ ծավալների գազ է Իրանից գալու Հայաստան։ Մենք պլանավորում ենք, որ հաջորդ տարիներին ավելի մեծ ծավալի գազ կներմուծենք, դրանով նաև ավելի մեծ քանակությամբ էլեկտրաէներգիա արտադրելու հնարավորություն կարծում ենք ունենանք։ Չափերի մասին է խոսքը։ Նախնական են պլանավորումները, հիմա միջին հաշվով տարեկան 365 միլիոն ենք ներմուծում, կամ տարեօրական 1 միլիոն, մենք պլանավորում ենք առնվազն առաջիկա 1-2 տարի ընթացքում դա նախ 500 միլիոնի հասցնել, հետո փորձել ավելացնել։